Վերադարձի թեման շատ վտանգավոր թեմա է։ Համբուրգից Նիկոլ Փաշինյանը բաց հրապարակային առաջարկ է անում Բաքվին, ճանապարհային քարտեզ մշակեն, որ փակեն թե Արևմտյան Ադրբեջան, թե Ղարաբաղի հայերի վերադարձ թեմաները։ Եթե մենք շարունակենք վերադարձի օրակարգը, այդ նշանակում է մենք նորից սկսենք Ղարաբաղյան շարժումը։ Հորդորում է իր առաջարկը թարգմանել ու տեղ հասցնել այս թեմաները փակելու դեպքում նրա համոզմամբ կբացառվի կոնֆլիկտը։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան։ Եվ այո, ընդունում եմ նաև, որ եթե մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, իսկ մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականությունը, ուրեմն պետք է դա ամբողջական իրականացնենք։ Վերքերի վրա աղլցնել չի ցանկանում Փաշինյանը, երկու ժողովուրդներին հանգիստ ապրելու շանս է առաջարկում։ Որ Ղարաբաղի հարցը չի լուծվել, բա ինչ ալնելու։ Բա ինչի եք մեղադրում, որ բան արինք։ Զոհերի համար ինչի եք մեղադրում։ Ղարաբաղի հարցի շարունակություն նշանակում է նոր պատերազմ, նոր զոհեր, նոր զրկանքներ, նոր շրջափակում եւ այլն իր անկանխատեսելի հետևանքով։ Նրանք, ովքեր ասում են Ղարաբաղի հարցը չի լուծվել, ասում են, որ Հայաստանը պետք է նոր պատերազմ անի։ Խաղաղության պայմանագրի համար Հայաստանը նախապայման չունի։ Ադրբեջանը ունի թե ոչ, Փաշինյանի համար այդքան էլ պարզ չէ։ Վստահեցնում է, մեր սահմանադրության մեջ տարածքային պահանջների մտավախությունը փարատելու ամենակարճ ձևը խաղաղության համաձայնագրի ստորագրումն է։ Վավերացված միջազգային պայմանագրերի եւ մեր ներքին օրենսդրության մեջ հակասությունների դեպքում միջազգային պայմանագիրը ունի ավելի բարձր իրավական նշանակություն։ Երբ որ այդ համաձայնագիրը ստանում ավելի բարձր իրավական նշանակություն, Հայաստանը ուզենայել չի կարող տարածքային պահանջներ ունենա Ադրբեջանից։ Հանուն խաղաղության արժե սահմանադրություն փոխել, համոզված է Փաշինյանը, բայց համարում է, որ լեգիտիմություն չունի ժողովրդին ասելու եկեք փոխենք։ Մենք Ադրբեջանի հետ երբեք չենք քննարկել ու չենք քննարկում մեր սահմանադրության հարցը, որտեղ համարում ենք, որ դա մեր ներքին հարցն է։ ԵԱՏՄ-ից դուրս գալը նպատակ չի համարում վարչապետը, բայց նպատակ է համարում Եվրամիության անդամ դառնալը։ Մենք հասկանում ենք, որ Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության միաժամանակյա անդամակցությունը հնարավոր չի։ Եվ մենք հասկանում ենք, որ կա ինչ-որ մի կետ, որ պետքա որոշում կայացնել։ Բայց այսօր այդ կետը չի։ Հայաստանը Եվրամիության հետ հարաբերությունները չի զարգացնում ի հեճուկս Ռուսաստանի կամ ԵԱՏՄ-ի, Եվրոպայից վստահեցնում է Փաշինյանը։ Իզաբելլա Հովհաննիսյան, Էպիկենտրոն։